Sadece üç nefer bize ders getirdi. Haradan? Türk olduklarını belirmişler. Դասն տասներ անցկացնելու նպատակով մեզ հետ եկել էին երեք հոգի եւ ասել էին, որ Թուրքիայից են։ Ուշտուկլարından anlıyorduk, anlıyorduk sonra. Դա ակնհայտ էր նրանց խոսելու ձևից եւ զինվորական հագուստից։ Դասընթացները հիմնականում անց էին կացվում նրանց նախապատրաստած ծրագրով։ Դրանք տևեցին 10-ից 15 օր։ Նրանք հիմա էլ գտնվում են մեր հրամանատարական կետերում եւ առանց նրանց հրահանգների մեր հրամանատարները ինքնուրույն որոշումներ չեն կայացնում։ Առողջական վիճակս նորմալ է։ Ամեն օր վերքս մշակում են եւ նոր վիրակապ են դնում։ Հարգելի ղեկավար, ախշան իմ ներեն ցանկ օմորա